Քննարկում ենք հարց համար 28-ը Համո Բեկ-Նազարյանի անվան Հայ Ֆիլմ կինոստուդիա Փակ Բաժնի Տիրական Ընկերության անշարժ գույքը Կինոկետ Productions սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը վարձակալությամբ տրամադրելու թույլտվություն տալու մասին կառավարության որոշման նախագիծ։ Զեկուցող տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայում Համո Բեկ-Նազարյանի անվան Հայ Ֆիլմ կինոստուդիան գտնվում է Պետական գույքի կառավարման կոմիտեի ենթակայության ներքո։ Այս նախագծով առաջարկում է իրավունք վերապահել Աշտարակի խճուղի 30 հասցեում գտնվող անշարժ գույքի մեկ մասը համաձայն ներկայացված որոշման հավելվածի վարձակալության հիմունքներով Կինոկետ Productions սահմանափակ պատասխանատվության ընկերությանը տրամադրելու առաջարկին։ Պայմանները հետևյալն են. Վարձակալը կպարտավորվի 3-5 տարիների ընթացքում կատարել 3.5 միլիոն եվրո արժողությամբ ընդհանուր ներդրումներ տարածքի բարեկարգման և այդտեղ կինո արտադրության ժամանակակից պայմաններ ստեղծելու համար, ընդ որում այդ 3.5 միլիոն դոլար եվրո ընդհանուր արժողությամբ ներդրումներից 2.5 միլիոն եվրո արժողությամբ ներդրումները կկազմեն գույքի անբաժանելի բարելավումներ։ Եվ բացի դա վարձակալը յուրաքանչյուր ամիս կվճարի 800 000 դրամ վարձակալական վճար 15 տարիների ընթացքում։ Խնդրում եմ հավանություն տալ այս նախագծին և թույլ տալ, որ կազմակերպությունը նշված գույքը հանձնի վարձակալության։ Խնդրեմ հարցեր։ Համոցիկ։ Շնորհակալություն։ Հարց չկա, պարզապես մի հավելում անեմ։ Մշակույթի նախարարությունը տեղյակ է այդ գործընթացից, որովհետև Գույքի պետական կոմիտեն դիմել էր մեզ, մենք միասին գնացել ենք և այդ տարածքը նայել ենք, ուզում էի ուղղակի մասնավորեցնել, այսինքն շեշտել, որ այդ տարածքը Հայ Ֆիլմի ընդամենը մի հատված է, մի շենք է, ամբողջի մասին չի խոսքը, և դա ուրեմն մենք զուգահեռաբար նաև Մշակույթի նախարարությունը և Պետական գույքի կոմիտեն աշխատում ենք մի նախագծի վրա, որը դեպքում Հայ Ֆիլմի մնացած տարածքը, գույքը և նաև շենքերը կընդգրկվեն մի նոր կառույցի մեջ, որի մեջ կմտնի նաև կինոկենտրոնը և Հայկ կինոստուդիան, և այդպիսով այդ նախագիծը, այս նախագծի հետ միասին կկարողանանք ոտքի կանգնեցնել Հայ Ֆիլմը այդպես։ Այստեղ վարձակալի պարտավորությունները շատ հստակ գրված են, չէ՞, այսինքն պետք է այդտեղ կինո գործունեություն ծավալվի և չի կարող տարածքը որևէ այլ նպատակով օգտագործվի, և եթե պարտավորություններ ինչ-ինչ պատճառով չկատարվեն, մենք ունենք բոլոր լծակները դադարեցնելու պայմանագիր։ Այո, պարոն վարչապետ։ Շատ լավ, խնդրեմ պարոն Գրիգ։ Մի պայման, եթե նպատակարմար համարեք, ես կավելացնեի, որ հասկանանք ժամանակացույցը ներդրումների, որպեսի չսպասենք 5 տարի, հետո արձանագրենք, որ 3-5 տարի սպասելն էլ ասխալ։ Կարծում եմ, եթե իրոք սա ծրագիրա ներդրումային, առնվազը 6 ամսվա ընթացքում արդեն պետք է ինչ-որ շարժեր լինի, իսկ եթե չլինի, որ կարողանանք պայմանագիրը լուծենք։ Հակառակ դեպքում կարող է այս գնով ինքը 3-5 տարի լինի վարձակալություն ու ոչ մի բան այնտեղ չարվի։ Ես թույլ տվեք պարզաբանել, որ կազմակերպությունը ինքը շահագրգռված պետք է լինի, որքան հնարավոր է ներդրումային ծրագիր արագ իրականացնի, որովհետև վարձակալական վճարներ վճարի և չունենա այդ տարածքը օգտագործելու հնարավորություն, դա էլ իր համար տրամաբանական չէ։ Այնտեղ անմխիթար վիճակ է և ներդրումները կատարելու արդյունքում է, որ կկարողանա իրականացնել գործունեություն։ Մենք կարող ենք առաջարկել, որ գույքի կոմիտեն պարոն Գրիգորյանի տեսակետը հիմք ընդունելով փորձի ժամանակացույց քննարկել վարձակալի հետ, որպեսզի դա նույնպես որոշակյորեն արտացոլված լինի, բայց վստահ եմ, որ դրական արձագանքի կառաջանա, այսինքն կլինի այդտեղ որոշակյություն։ Բան, դուք բան ունեիք ասելու։ Այո, շնորհակալություն, ուզում եմ նախ փառատել պարոն Գրիգորյանի կասկածները, այդ ամենը իհարկե պայմանագրում նախատեսվելու է և ժամանակացույցը ամեն տարվա կա ներդրումների, այնպես որ այդտեղ որևէ հարց չի կարող առաջանալ, ինչպես նաև ուզում եմ շեշտել, որ այո, բացառապես կինո արտադրության վերաբերյալ է այս ամենը և
դրան նպաստող, ինչպես նաև արդեն տիկին նախարարը, մշակույթի նախարարը նշեց, որ Հայ Ֆիլմ ՀԲ-ն, կինոկենտրոնը եւ Հայ կինոստուդիան միավորելու նախագիծ կա եւ արդյունքում նաև կտնտեսվեն միջոցներ, որի շնորհիվ նույնպես հնարավոր կլինի այլ բարեկարգումներ անել, եւ առհասարակ այս երկու նախագծերը փոխ լրացնելով կարող են այդ տարածքը դարձնել կինոարտադրության համար գրավիչ միջավայր եւ այլ վարձակալներ էլ, քանի որ այնտեղ բավականին շատ այլ տարածքներ էլ կան անմխիթար վիճակում, նույնպես այլ վարձակալների համար կարող են դառնալ գրավիչ, այդպիսով այնտեղ նույնպես այլող ընկերություններ վարձակալեն եւ մեկ միջավայրում կարողանան ֆիլմ արտադրության գործունեություն ծավալել։ Հիմա այս ընկերությունը Kinoket Productions-ը հենց կինոարտադրությունը չէ՞ նախատեսում իրականացնել այդ տարածքը։ Այո, պարոն Վարչապետ։ Շատ լավ։ Շատ լավ, այլ հարցեր։ Խնդրեմ, պարոն Գրիգոր։ Համաձայն եմ, շատ ուրախ եմ ու շատ լավ է, բայց եկեք կառավարության որոշման մեջ այդ դրույթը գրենք, էլի, որպեսզի վստահ լինենք, որ ձեր պայմանագրումը արտացոլված կլինի նմանատիպ դրույթ, որպեսզի շարժը ապահովենք։ Շատ լավ, պարոն Գրիգորյանի ասածը հետևյալն է, որ եթե մենք ասում ենք մինչև 5 տարվա ընթացքում պետք է կատարի ներդրում, ենթադրենք 4 տարի 7 ամիս որևէ ներդրում չկատարելը, այդ տրամաբանությամբ նշանակում է, որ ինքը պայմանագիրը չի խախտել, բայց դե մյուս կողմից էլ ակնհայտ է, որ այլևս չի լինելու։ Հետևաբար կարծում եմ, եթե ներդրման մտադրությունը լուրջ է, ոչ մի խնդիր չկա, կարող է վարձակալ ասել, 6 ամիս մի եկեք չգրենք, գրենք 8 ամիս կամ 9 ամիս, բայց կարծում եմ, սա ճիշտ տրամաբանություն է եւ պետք է այդ տրամաբանությամբ առաջնորդվել, եւ դա կարելի է ընդհանրապես արձանագրել որպես սկզբունք, ոչ թե այս դեպքի համար, այլ բոլոր դեպքերի համար, որովհետև եթե մենք ասում ենք, որ 10 տարվա ընթացքում ենթադրենք պետք է 10 միլիոն դոլար ներդրում անվի, կարող ենք տրամաբան օրենք ընկալել, որ առաջի տարվա ընթացքում գոնե 500 000 դոլարի ներդրում ակարվի, որը իր հերթին ստեղծում է երաշխիքներ, իսկ եթե մի տարի, երկու տարի, 3 տարի չի արվում ոչ մի բան, մենք ինչ ենք հետո սպասում, որ վերջում պարզվի, որ այդ երկու տարին անիմաստ գործինք։ Խնդրեմ, պարոն Բաբայան։ Շնորհակալություն, իրականում պայմանագիրը նախագծից, կառավարության որոշման նախագծից հանվել է, պայմանագրում այդ ամենը նախատեսված է եւ այդ ներդրումները բաշխված են ըստ տարիների եւ ամեն տարվա ուրեմն պարտավորությունների հսկողությունը իրականացվելու է, այնպես որ չի հասնելու 4 տարվան, այլ 1 տարվա ընթացքում արդեն առաջին տարվա հսկողությունը իրականացվելու է։ Չէ, սա եկեք արձանագրենք, որպես այս կարգի կառավարության որոշումների համար պարտադիր սկզբունք, եթե խոսքը մենք չի վերաբերվում այս դեպքին, սկզբունք, որ եթե նման ծրագրեր կան, պետք է հստակ պարտադիր ժամանակացույցը կցված լինի եւ ժամանակացույցը լինի պարտավորության անբաժանելի մաս, սա շատ կարեւոր է։ Խնդրեմ, Տիկին Ղարեբյան։ Ես ուղղակի ի հավելումն կուզենայի ասել, որ քանի որ մշակույթի նախարարությունը բավական նախանձախնդիր է հենց այդ Հայ Ֆիլմ ուրեմն կինոստուդիայի ճակատագրի եւ այդ որևէ կերպ իրեն փրկելու հարցի կապակցությամբ, մենք ինքներս հետաքրքրվել ենք այս Kinoket Productions-ի ներկայացուցիչները, ենք բավական լուրջ մարդիկ են եւ կինոյի ոլորտի մարդիկ են եւ նույնիսկ անձնապես հետաքրվել ենք ինչպիսին են իրենք։ Հարգել գործընկեր, այստեղ ոչ մեկ չի քննարկում, ով է լուրջ, ով է անլուրջ, ով է շահագրգի, ով է հետաքրքրված, ասում ենք, որ ընթացակարգը պետք է սահմանվի սենց, շատ ավելի լավ, լուրջ մարդկանց համար շատ ավելի լավ բան է, որ մենք փոխադարձաբար իրար նկատմամբ պարտավորություններ ունենանք, արձանագրում ենք, որ առանց նման ժամանակացույցի որևէ նախագիծ չի գալիս կառավարության նիստ, արձանագրեցինք։ Հավատա, ես ուղղակի ի հավելումն էի ասում, շատ լավ, խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն Վարչապետ, ուղղակի այստեղ էլ առանձնահատկությունը նաև, որ մենք պայմանագրի նախագիծը հանեցինք, իսկ ժամանակացույցը պայմանագրի մաս էր, ուղղակի մեր արձանագրումը վերաբերվում է նրան, որ պարտավորեցի գույքի կոմիտեին, որ բոլոր պայմանագրերը կնքի հստակ ժամանակացույցը։ Այո, գույքի կոմիտե, պարտավորվեցիք։ Խնդրեմ, պարոն Ավետ։ Պարոն Վարչապետ, հարգելի գործընկերներ, ուղղակի ուզում եմ մի արձանագրում անել։ Համո Բեկնազարյանի անվան Հայ Ֆիլմ կինոստուդիան փակ բաժնետիրական ընկերություն է։
այս փակ բաժնետիրական ընկերությունը ունի բոլոր լիազորությունները առանց կառավարության որոշման այս նույն գործողությունները իրականացնելու։ Նպատակը, որ այս հարցը բերվել է կառավարության որոշման նախագծով է ներկայացվել, կարանում է նրանում, որպիսի խնդրի մասին նաև մենք խոսենք, հասկանանք, որ նմանատիպ շատ տեղեր ուղղակի անմխիթար վիճակում ունենք տարածքներ, որոնք որ չեն օգտագործվում, և խրախուսենք, որպիսի այլ մեր կառույցները նույնպես այս քաղաքականությունը շարունակեն վարել, և այնուամենայնիվ համաձայնելով բոլոր հնչեցրած մտահոգությունների հետ, ես կարծում եմ, որ առաջին հերթին հենց այս Հայֆիլմ կինոստուդիայի շահերից է բխում, որպեսզի իրենց տարածքները բարեկարգվեն, և համոզված եմ, որ պայմանագրում նման բան նախատեսված է, պայմանագիրը կցված չի կառավարության որոշմանը, որովհետև դրա կարիքը չկա, և անկեղծ ասած այս կառավարության որոշման կարիքն է նույնպես չկար, որովհետև, ինչպես ասեցի, այս լիազորությունը ունի այս փակ բաժնետիրական ընկերությունը։ Ընդամենը խոսելու, այս թեմայով խոսելու և նմանատիպ վարքագից խրախուսելու համար էր արվել։ Շնորհակալություն։ Կարիք չկա, ինչ եք բերել կառավարության նիստ։ Պարոն վարչապետ, որպեսզի նմանատիպ նախաձեռնողականությունը նաև խրախուսելի լինի այլ փակ բաժնետիրական ընկերությունների կողմից, որպեսզի կառավարության նիստին մենք քննարկենք հարցը և ցույց տանք, որ սա է ճիշտ ճանապարհը անմխիթար տարածքները միգուցե զարգացնելու, այսինքն վարձով տալու, գտնելու համապատասխան մասնավոր ընկերություններ և այս պետական մասնավոր գործընկերության ֆորմատով այդ տարածքները վերագործարկելու։ Հիմա կառավարությունը քննարկեց և որոշեց, որ պետք է բոլոր ծրագրերին կցվեն համապատասխան ժամանակացույցեր, որոնք պետք է լինեն պարտավորության անբաժանելի մաս։ Ինչո՞ւ է բանավեճը։ Բանավեճը ուղղակի կանոնը նրանում, որ մենք ոչ բոլոր դեպքերում ենք փակ բաժնետիրական ընկերությունների գործառույթ, այսինքն ոչ բոլորն են գալու կառավարության նիստով, որովհետև իրենք արդեն իսկ լիազորված են։ Եթե կարիք կա, ուրեմն առանձին նախագծով պետք է շրջանառենք և պարտավորեցնենք իրենց այս դեպքերում։ Բաժնետիրական ընկերությունը պետական ընկերություն, ճիշտ է։ Այո, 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 պետական բոլոր ընկերությունների կառավարման պատասխանատուն կառավարությունն է, ճիշտ է։ Կառավարությունը Հայաստանում բարձրագույն գործադիր իշխանությունն է, ճիշտ է։ Հիմա բարձրագույն գործադիր իշխանությունը ասում է, որ պետք է լինի այդպես։ Հիմա ես ուզում եմ ծանոթանալ այն փակ բաժնետիրական ընկերության տնօրենի հետ, ով հիմա լսում է և ինքը որոշելու է, որ ինքը այլ կետ պիտի անի։ Կբերեք, ես իրա հետ կծանոթանամ։ Լավ, պարոն վարչապետ, այլ կերպի հարցը չի, ուղղակի ուզում եմ հստակ ֆիքսենք, որ եթե մենք ուզում ենք բոլորին պարտավորեցնել, դա առանձին նախագծով պետք է նախագիծ ներկայացնենք նմանատիպ խնդրի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, տվյալ դեպքում ՓԲ-ները այդ իրավունքը ունեն օրենքով և միգուցե պետք է օրենսդրական փոփոխություն կատարել։ Այս նախագիծը, որ մենք պնդել ենք, որպեսզի ներկայացվի թե արդեն պարոն Ավինյանին նշած ուրեմն փաստարկների պատճառով, թե նաև այն պատճառով, որ Հայֆիլմ ՓԲ-ն մասնավորեցման ցանկում է գտնվում, և քանի որ որոշակի պարտավորություններով ծանրացվում է, ուղղակի նպատակ կարմար կտանք, որպեսզի կառավարությունը քննարկի և հավանություն տա, իսկ ձեր ասած… Բան կներեք էլի, ինչ որ ասվեց պարզ է, չէ։ Այո։ Դադարեցրեք քննարկումը, կգնաք և կիրականացրեք այն, ինչ որ ասվեց, և դա վերաբերում է ոչ միայն ձեզ, այլև բոլոր ներկաներին։ Հիմա հարցը համեց։ Պարոն վարչապետ, ես կարծում եմ կարելի է երբևէ քննարկել նաև ժամանակացույց սահմանելու հարցը մաքսատուրքից ազատելու և ԱՀ-ից հետաձգելու կառավարության նախագծերը, որոնք նույնպես նման խնդիր ունեն։ ես իհարկե մենք երբ ենք քննարկում այդ միջալոց իհարկե ընդհանուր տրամաբանության մեջ։ Շնորհակալություն, հարցադրվում է քվեարկության։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։